Արենի խոշորացված համայնքի բնակիչները շաբաթօրը փակել էին Երևան Մեղրի ճանապարհը։ Նրանք բողոքում էին, որ խաղողի մթերման գները ցածր են։ Արենի ղեկավար Հուսիկ Սահակյանը հայտնեց, որ մթերողներն անցած տարի խարջի տեսակի խաղողի 1 կիլոգրամը գնել են 470 դրամով։ Հիմա մթերողները ցածր գին են առաջարկում, 50-ից 60% պակաս անցած տարվա համեմատ։ Մեր առաջարկած գինը գոնե 300 դրամ։ Համայնքի ղեկավարը հայտնեց, որ այս տարի խաղողի արտադրության ծախսերն ավելացել են։ Բուժանյութը թանկացել է, աշխատուժը թանկացել է, ամեն ինչ թանկացել է, Արատյան դաշտում գոնե 10 դրամ թանկացրին, իսկ մեր մոտ համարյա 60% գին է երժանանում։ Ներառել ճանապարհածախսը, որ մնում է 60 դրամ։ Էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանը հայտնեց, որ այս հարցում կառավարությունը կողմերին որևէ բան պարտադրել չի կարող։ Կարող է միայն օժանդակել փոխհամաձայնության գալուն։ Որոշակի կոմպրոմիսների նշաններ եղել են, այսինքն գնորդները համաձայնվել էին որոշ չափով գնի վերանայում անել, ինչ որ միտեղ դա նույնիսկ բավարար էր թվացել կողմերի համար, հետո նորից ինչ որ հարցեր էին առաջացել, որոնք որ մասամբ լուծում էին ստացել, մասամբ չէ։ Խաղողագործները կհանդիպեն մթերող ընկերությունների տնօրենների հետ։ Գյուղացիները հայտնել են, որ եթե խաղողը չմթերվի իրենց ուզած գնով, կրկին ճանապարհներ կփակեն։ Նաիրի Մուրադյան, Վան Ավաքյան, ժամը լրատվական։